Հարգելի գործընկերներ, այստեղ ներկայացված էր ընդհանուր առմամբ հայ ժողովրդի դերը հայրենական մեծ պատերազմին, ինչպես նաև մասնակցությունը, մեր ունեցած ներդրումը, սակայն այս ամեն ինչը պետք է փոխանցել սերունդներին։ Ինչպես դա փոխանցենք, որտեղ երկկողմանի պետք է լինի փոխանցումը և ռուսական կողմից, և հայկական կողմից, որովհետև վերջին շրջանում ցավոք սրտի ներկայացան երկիմաստ է ներկայացված Ռուսաստանի պատմությունը, ինչպես նաև ռուսների դերը հայ ժողովրդի կյանքում, իսկ ռուսական կողմում հայերը ներկայացված են կովկասյան ժողովուրդների, հա, կովկասյան քաղաքականության համատեքստում, ինչպես նաև ներկայացված են որպես հավատարիմ հանրապետություն, ոչ ավել։ Իսկ հայ ժողովրդի ներդրումը հայրենական մեծ պատերազմին, հայ ժողովրդի ներկայացուցիչների ներդրումը հայրենական մեծ պատերազմին բավականին սեղմ է ներկայացված։ Ուստի հնարավորություն և առաջարկություն նաև, որպեսզի կազմվեն դասագրքեր որոշակի քննարկմամբ, ինչպես նաև մի շարք միջոցառումներ ներդրվեն, որտեղ երկու ժողովուրդների ներդրումը հայրենական մեծ պատերազմին, երկու ժողովուրդների կապը ընդհանուր մշակութային, կրթական ոլորտներում կարողանանք էլ ավելի ընդգծել և փոխանցել սերունդներին, որովհետև պատմությունը ինքը ոչ միայն առարկա է անցյալի մասին, այլ ապագայի ձևավորման գործիք է, որը հնարավորություն կտա ապագա սերունդներին էլ ավելի լավը դարձնելու երկու ժողովուրդների հոգևոր, մշակութային, ինչպես նաև դաշնակցային կապերը։ Շնորհակալություն, այսքան։ Շատ շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան։